Արսին, շնորհակալություն, որ համաձայնել եք գալ մեր գրասենյակ, շնորհակալություն, գիտեմ, որ իսկապես զբաղված եք, նախ և առաջ ձեր երեկվա այդ միջադեպի մասին կարող եք պատմել, ինչպես եք այս պահին ձեզ զգում։ Այսօր գերզեմ առավելի գանդրադառնամ, որ ճիշտ ինչ պատահեցավ, որտեղ երեք հավանաբար որոշ ասած աբսուրդական վիճակը գործեի, որ բահեբահ հանդարտցեով գրծածից չափ, այսինքն հասկանալ, այսօր հոգնած եմ հարգավ, բայց ավելի կարևորով մտահոգ եմ, որ այսպեսի փամը գրնա բադահիլ երկրի մեջ, Հայաստանի մեջ, հայրենիքի մեջ, ոչ անպայման իմ անձիս հանդեպ, որ այս իրողություն մնե շատ մկաղակացիներու առօրյա կյանքի մեջ, ուր պետությունը, ոստիկանությունը առանց ոչ մեկ իրավունքի, առանց ոչ մեկ բացատրության գրնա խլել մարդկանց իրավանց կամ քաղաքացիի իրավունքներու բոլոր արժեքները։ Այ ինչպես ձեզ մոտեցան ոստիկաները, ինչ ասացին։ Մոդեցան ինձ ինչպես նաև մոդեցան ինձ մի առաջ 4-5 անհատներու ցույցը 3 խորանացի վրա ժամը 7-ին էր, որ պետք էր սկսեր։ Ես քիչ ավելի գանուխացած էի եւ երբ որ հասա, տեսա, որ հստակ չէր, որ նախ մարդ չի գար հավակա, այսին մարդ հավակա չի գար, մի քանի անձեր էին եւ այսին բավական լայներ ճամփան կամ այդ տեղը մարդիկ առօրյա իրենց այքի գար, այսին ոչ մեկ դագավին շարժումը չի գար այդ պահուն, անդրադարձա, որ բայց երիտասարդությունը հստակ ձևով ամանքիստ կզգար, որ շուրջը ոստիկաններ գային, ուրեմն երբ որ մոտեցա, որ նայեմ ինչ է ճիշտ պատահածը, նաև ունեի ես իմ կամերաս, անդրադարձա, որ շատ անանքիստ էր այս երիտասարդուհին եւ գործեին, որ իրեն Դանիել հստակ չէր ուր եւ ինչ պատճառով, սո ուրեմն երիտասարդուհին հարցրի, որ ինչ է արդյոք քիդեի պատճառը, ինչ է արդյոք փամասած է գրնալա ոստիկաներում, փամրած է, ոչինչ ոչինչ չսա, բայց իմ թուղթերս կուզենսավ, չեմ ուզել ես իմ թուղթերս տալ, հոն միայն այդ բահուն ոստիկանին ասի, բայց ինչու գտանիք կոր այս երիտասարդուհին, ուր գտանիք կորսի, հարգավ չպատասխանեց եւ դարին երիտասարդուհին թեպի ներս, այսինքն զին ոստիկաններու շարքին յեդեվը, ուր ահագին ինքնաշարժներ, ոստիկանական ներգայություն կար, ադգի վերջ անդադարձա, որ նաեւ ուրիշ մարտմը, ուրիշ երդասարտմը, գիմը անցավ գրնալալ 60 տարեկան գիմը եւ լսեցի, որ սպյուրքեն է, բոլորը նույն ձևով ոստիկանական ատկիձեն անտին գանցնեին, որ ուրեմն ես մոդեցա ատկիձին կամերան դագավին ցերկս գնգարեի, որ գրծածից չափ ինչ որ գបադայր, որ այդ բահուն Ատոմեգոյանի հերացայինը ստացա, որտեղ նոր թիվ ունեի Երևանի վրա, գործեր գոր, եւ ուրեմն կամերան մեկ ցերկս, հերացայինը մյուս ցերկս, հետը խոսաճանես մի նադեսա, երկու ոստիկաններ բասասակ մոդեցան եւ վերջ ավելի եւ ընդմիջելով ասին, որ յուզեն հետս խոսի եւ իրենց հետ հարաճանամ, նախ չհասկացա ճիշտ, եթե ճիշտ կլսեմ կամ ոչ, բայց հստակ էր, որ սկսան ասին ֆիզիկապես բան առաջացնել, այն ադեն, քանի որ ատոմին հետ կխոսեի, որ սկսա ատոմին բացատրել ինչ կբադահի, որ անգլերենով, միջ այդ ոստիկաններուն առաջարկեցի, որ չհրեն զիս, որտեղ կլսեի, որ ինչ որ հրահանգներն էին, կամերան, որ վրաս էր վերցուցի եւ ուրիշի մտավի այդ բահուն, եւ մեկ դոր ածևով ներս մտա, արդահայտվելով, որ այսին այս բոլոր բադահազը ինչ որ տեղ տարան ձեզ այդ տեղից, ադկի վերջը մոտավորապես ուրեմն գրնամսե նվազակույնը գեժամ գրնալա 40 վարյան նույնիսկ, եւ ինչ էի կան այդ 40 ռոբեին, ադ 40 ռոբեին նստեցուցին ոստիկանական ինքնաշարժի մեջ,
այսինքն բզիկ փանդիվես դեղմը, ինձ մի առաջ ուրիշ անց մգար, վերջը նաև դաս ուրիշ անցեր եկան, երդասարդույի մնալ գար, և հազիվ, երբ որ լեցվեցավ պոլո դասներու հոգիով, թուրերը կոցեցին, և երկու ոստիգաններով դարին Պավագաններու Օտագայանի ճամփուն վրա առանց բացադրելու հարգավ, ո՞ը մեկ ձևով, ինչու եւ ինչպես։ Ասում եք ո՞վ եք դուք, այսինքն նրանք միանգամից գիտեին։ Շատ լավ գիտեին, որովհետեւ նույնիսկ այսինքն նկարահանված է ՍՍ Անուզ Արսինե Խանջյանը, ՍՍ ներողություն, որովհետեւ երբ որ մոդեցան ինձ ներողություն, երբ որ մոդեցան առաջին հարցը, որ դվին դուք լրակրող եք, ՍՍ ոչ, ես լրակրող չեմ, ՍՍ Անուզ Արսինե Խանջյան է, տերասան եմ, կինոռեժիսոր եմ, ասին դուք իրավունք չունիք ոս լալու, ՍՍ ինչու իրավունք չունիմ ցույց բիլի սկսի, հա ասին ուրեմն դուք ցույցի համար եկած եք, ասի այո ցույցի համար եկած եք, ադոր որ արդեն ոյ մեկ ուրիշ բացատրություն չի գար, բայց վստահ չեմ այդ բահուն, այդ երկու ոստիկանները Արսինե Խանջյանը ասի Ատոմե, եւ ասի իրաց Ատոմե Գոյանի հետ կխոսեմ, որ ասի ասացիք, որ դուք Հայաստանի քաղաքացի չեք, օրինակ ասացիք, որ դուք Կանադայի քաղաքացի եք, չեմ իշեր այդ մեկը հաստատելս, որովհետև իմ փորձառությամբս, որովհետև ընդհանրապես լատոմը լայես ճամփան ոյ մեկը ճանաչում են, եթե նույնիսկ ցեմքով չճանաչեն Արսինե Խանջյանը, ասեմ, եւ կամ Ատոմ Էգոյանի հետ կխոսեմ, ասեմ, ին անպնական բան մնի, որ չհասկնան ճիշտ ով է գրնալ, այդ բանում բարգենական չեն անդրադառնալ, բայց մի քանի րոպե վերջը կապ ունենք, այսինքն հեռախոսը ձեզ մոտ էր, ձեզ թույլ էին տալիս այն, չէ, ուրեմն երբ որ հեռախոսով ներս մտա, կամերաս անեցի, երբ որ ինքնաշարժ մտանք, որ երկու ոստիկանները մեկը անպայման բնտեց, ես որտեղ կմերժեի, որ հեռախոսս իրեն հանցնեմ, և դժվարությամբ վերջի վերջո հանցնեցի հեռախոսս, այսինքն կապ չունեք, այլես բացարձակապես կապ չունեի, բայց բայուսակը ստակավինքովս էր, ասի ուրեմն հիմա բայուսակը սա միտ ուզեք, որովհետև ասի եթե բայուսակը սա, եթե ուզեք բացարձակապես չեմ հանցներ, և ինչ բադայի, թող բադայի ադմարակային, և ասին ոչ ոչ բայուսակ միտ կրնակ բահել, ուրեմն եւ ածևով ադգի անտիմ ոյևէ մեկ ուրիշ բացատրություն չգար, իսկ ովքեր են այդ մեքենայում բացի ձեզանից, տարեց մարդիկ են, երիտասարդներ են, թե երիտասարդ թե տարեց, ինչպես ասեմ, միան մեկ երիտասարդուի մգար, գին մարդ, այսինքն ինքը եւ ես, ադ գեզատ երիտասարդներ կային, եւ բայց ընդհանրապես վերջի երբ որ հասկացա, անցեր էին, որ բադահապար խորնացի վրա կամ խանութները գնում են, բոլորը չէ որ եկել են ցույցին, ոչ բոլորը չէ որ եկած էին ցույցին, եւ երբ որ հասանք այդ ոստիկանական գետրոնը, հոն որ դուրս ելանք ուրեմն 12 հոգիով, այդտեղ ուզեցին անուն մագանուն ծննդյան վայր դարիք հասցե հոր անուն եւ այլն, արցնակրելով ցերային ցևով ադգե վերջը մցուցին թեպի մեզիներս, եւ շենքի մեջ, ուր մարզաթաշմն էր, այսինքն բասկետբոլի, բադմինտոնի, բոքսի, եւ հոն արդեն, եւ որ մենք ներս մտանք հավանաբար գրնալա 30 հոգի մգար, բայց ատկի վերջը շատ ավելի բաներով, ավտոներով, բասերով գփերեին, որ սոշադացավ, 100-ը անցավ 100 տիվը։ Ինչպես են ձեր նկատմամբ ոստիկանները։ Պետք է ասել, որ ես անձնապես եւ չեմ կարծե ոյ մեկ ուրիշ, ոյ մեկ, այսինքն վայրի գեցված կամ հարգալից վերաբերմունքեր, հարգալից գրնալա շատ է, բայց քաղաքավար էր ամեն ինչ, հրանքներ հստակ ու դայն, որ եւ նույնիսկ առաջարկեցին, որ եթե մեկը գուզե զուկարան երթալ եւ այլն, իսկ ջուր տալիս են, մեզի, ես ջուրս ունեի արդեն, ջուր չդվին, բայց մեկ անհատ անանքիստ սկաց, շատ շուտ իրեն կացին չուրպերին, հետաքրական մասան է, որ հսկա էր սրահը, բայց մեզի բոլորս մի ամեկ գարկի վրա բահած էին, հոնդեղ նաև աթորներ գային, որտեղ կործած են գենտատին մարզանքի ադեն, և հոն նստեցնել ալ թողեցին, և երկրորդ անգամ եւս, բայց բնավորապես մի ուգես ժամ գրնալ անցներեն վերջը, նորեն մեր խումբը անցավ, այս անգամ, բայց պետք է ասել, որ զինյալ էին, ուրեմն դեմքերնին մասկով կոցած, այդ զինյալները մեկը անուն մագանուն որ հարցուց, ինձ հարգավ ուրիշներու իր, բայց եւ որ իմ գարկս հասավ, եւ որ ասի Արսինե Խանջյան, երեսս նայեցավ, ասվես
ներողությունը սա Արսինե Խանջյան, սա դուք հոս ինչ կնեք, սա ասի չեմ գիտեր, դուք ասեք ես հոս ինչ կնեմ, ինչու հոսեմ։ Եվ հարգավ չպատասխանեց, անոր վրա շարունակեց նույն ինֆորմացիոններ, որը սկիզբ առնված էր, ուզեցին այս անգամին բայուսակս վերցնել, ասի բայուսակս չեմ անցներ, ասի պապակիկ բայուսակիս մեջ, եթե խուզարգել, հարցունիմ գպանը, չէ, չէ, ասի դվեք, մենք ասի պատասխանեցավ այս ոչ, եւ այսինքն ծևովը առանց իրենց արդոնության բայուսակս բացի եւ բոլորը բարվեցի, ասի մտահոգեին, որ իրարանցում գլագոր, ասի եթե բայուսակս մեջ կուզեք տեսնել, ես պատրաստում ամեն եւ ուղղակի բայուսակս ծծուցի մեջ ինչ կա եւ վերցուցին բայուսակս այդ ծևով։ Քանի ժամ դա տևեց Արսինե, ինչքան մնացիք այդ կենտրոնում։ Ընդհանուրը ինչպես որ ասի 6:30-ին ուրեմն ծերպակալեցին, ժամը 9:30-ին դուրս ելա, բայց պետք է ասել, որ ներգաներում մեջ գային իսկապես 17-18 տարեկան երիտասարդներ, մինչև 70 տարեկան անձեր, եւ ուրեմն վերջավորության, երբ որ դվի երկրորդ ինֆորմացիոնը եկան եւ միայն ինձի մոտենալով երկու կամ երեք ոստիկանով ասին, որ պատասխանատուին հետ այդ տեղի պատասխանատուի մի հանդիպում, որ գեներալ մներ ուրեմն, եւ գեներալ ընդունեց ներողամտություն խնդրելով այս սխալմունքին, որ սխալմունքն է եղածը, եւ ընդունեց իր Կրասենյակի մեջ փերին ջուր եւ հյութ, եւ ինքը գասեր մեր հայկական հյուրասիրությունը ավելի լավ գտնանալ, բայց եւ այդ բանը իրեն հստակացուցի, որ ինձ մեն ներողամտություն խնդրելը փնավ կարևոր չէ եւ գամդեղի չէ, եթե ներողամտության հարց կա, պետք է նաեւ բոլոր այդ հարյուրեն ավելի մարդոց, հավանաբար չեմ գնար թիվը ճիշտ շեշտել, բայց նվազագույնը հարյուրեին, ասի եթե սխալեցակ, ուրեմն իմ նկատմամբ իրենց բարակային վստահաբար սխալածեք, պետք է եթե հա հեսա բիդի ես եկերտամ, անոնց մեյալը սա ներողամտություն կխնդրեմ։ Մենք ցավոք շատ համանապակ ենք մեր ժամանակի մեջ, եւ երկու հարց կուզենե հստակ որ պատասխանեիք, այս պատմությունից հետո դուք նորից կգնա՞ք այդ հանրահավաքներին։ Հարգավ, այ բացատրեք, դուք Կանադա հայ հայտնի դերասանուհի, հայտնի մարդում հարգում են, ես համոզված եմ նաև իշխանություններն են ձեզ հարգում սիրում, ինչու եք գնում այդ հանրահավաքներին։ Որտեւ ես ինքս կնկատեմ հայ ազգի պատկանող ինքնություն, ինձ համար Հայաստանի ժողովուրդը, քաղաքացին հայության մեկ պատմության վերապերյալ խմբավորումն է։ Ես սփյուռքի հայ եմ, բայց իմ սփյուռքի հայությունս գերդված է երազելով ծննդյան առաջին օրեն մինչև այսօր ազատ անկախ Հայաստանը, ինչպես որ միշտ կշեշտեմ, երգիր տրախտավայրը, մենք երազած ենք, որ ունենանք այս երգերը, այս պետությունը, այսօր որ ունենք այս պետությունը, ես կնկատեմ, որ այս պետությունը միան Հայաստանի քաղաքացի պետությունը չէ, այլ բոլոր հայության պետությունն է, եւ ուրեմն ես իրավունք ունիմ իբր սփյուռքահայ մասնակից դառնալու լավագույն պայմաններով, վերով, մոդեցումներով պարկավաճեցնելու համար մեր երկրի այսօրվա անցյալի հարգավ, այսօրվա եւ աբակայի հոգեվիճակի իրողությունը, դնդեսական վիճակը։ Հավատում եք, որ այսպիսի միջոցներով, այսպիսի հավաքներով կարելի է ինչ-որ բան փոխել այս երկրում։ Ես գցավիմ, որ այս մինչեւ այս ժամը հասած ենք այս ցևով, որ մեր առաջարկները եւ երբ որ գսեմ մեր, այսինքն քաղաքացիական առաջարկները ստիված ենք արդահայտելու, որովհետեւ իսկապես Հայաստանի անգախութենեն իվեր հոյակապ արիթմներ, որ զերոյեն սկսինք երգիրմը մեջտեղ բերել, եւ ես այդ հույսով էի, որ Հայաստանը եւս սփյուռքը պիտի գարենային միասին ցերկ-ցերկի երգիրմը թասավորել, որ ամեն ցևով շատ շուտ սովետի շրջանեն դուրս գալով պիտի գարենայինք օրինագելի երգիրմը, որտեղ ունեինք սփյուռքը, սփյուռքի մեջ ծանոթություններ ունեինք, բացկանինք այս
հաստատություններ ու ներողություն եմ խնդրում, կներեք, ընդհատում եմ, այսինքն ես հասկանում եմ, սա շատ հետաքրքիր թեմա է, կարելի այս մասին երկար խոսել, բայց կոնկրետ այսօրվա իրավիճակը, այն իրավիճակը, որ ունենք այսօր, այսինքն տղաները, որ գրավել են այդ ՊՊՑ գունդը եւ նրանց պայքարի ձևը, ձեզ համար ընդունելի է եւ ինչու եք գնացել այդ հավաքին, ես ուզում եմ, որ դուք ձեր դիրքորոշումը հստակեցնեք։ Ես գացի ցույցին, որովհետև ուզեցի ժողովրդի մոտ լալ, ուրեմն ես կհարկեմ ժողովուրդը ընդհանրապես, եւ որ այդքան մեծ թիվով եւ դարիներ, ասի առաջին անգամ չէ, որ կմասնակցեմ ցույցի Երևանի մեջ, անցյալ տարի, երբ որ էլեկտրական էլեկտրիկ Երևանի հարցը դարձավ, այն ժամանակ ուրիշ էր, այսօր մի քիչ ավելի արմատական պատճառներ են, բայց նորեն ցույցեր եւ ցույցի մասնակցեցի, որովհետեւ ինձ համար գենսական հարաբերություն մնա ժողովրդի հետ, որովհետեւ այս երգրեն թուրս իսկական լուրերը լավ թուրս չեն կար, գամ սուդեն, գամ անջատված են։ Այդ մենք մտեցենք մի հարցի, ինչպես են Սփյուռքում, օրինակ Կանադայում, ինչպես են ընկալում հայաստանյան իրադարձությունները, արդյոք ադեկվատ են, հասկանում են ինչ է կատարվում այստեղ, թե պատկերացում չունեմ կամ այդ պատկերացումը աղավաղված է։ Հասկանալու համար կամ պատկերացնելու համար նախ եւ առաջ բոլոր լուրերը ճիշտ ծևով պետք է Հայաստանեն դուրս գան։ Բայց ուրիշ իրողությունը նրա այս բարակային հատկապես այն է, որ նայեցեք, մի հստակացնեմ, Սփյուռքը մասնագիտ ստացավ օժանդակությամբ, նյութական օժանդակությամբ Հայաստանի անկախութենինի վեր, Ղարաբաղի հարցով բացարձակապես ոչ թե միայն արդարացան կամ օժանդակություն բերինք, այլ մասնագիտ ստացանք ֆիզիկապես Սփյուռքի հերոսները, որ քացին եւ բայկարեցան, ցեղասպանության նկատմամբ հարգավ այսօր դարիները կորց կդանինք եւ մասնագիտ կդառնանք Հայաստանի ղարավարության գեցվածքին ցեղասպանության նկատմամբ, բայց ատկի անթին ոչ մեկ ցևով իրավունք չգրցան կստանալ բեդուտենեն, որ գարենանք ավելի մասնագից դառնալ։ Այսօր ուրեմն, երբ որ ժողովրդին ես կմոդենամ, գտեսնեմ, որ այդ ինչ որ գանտրատառնամ, իմ առնչությամբս Սփյուռքը դեղյակ չէ, որովհետև Սփյուռքը այդ հարաբերության մեջ չէ Հայաստանի հետ։ Արսինե, մի փոքրիկ է դեպքում քննադատեմ Սփյուռքին։ Մենք այսօր օրինակ այս վերջին այս իրադարձությունները, որ այսօր կատարվում են Խորենացի փողոցի վրա, մենք հասկանում ենք, որ լսում ենք, տարբեր տեղեկություններ ենք ստանում, որ Սփյուռքի այս կամ այն համայնքում, այս կամ այն երկրում, քաղաքում ինչ որ խմբեր հավաքվում են, իրենց մարդկանց խմբեր, իրենց բողոքն են արտահայտում, բայց դրան քիչ են։ Մեծամասամբ դուք Լիբանանահայ եք, հասկանում եք, որ Սփյուռքը մեծ ազդեցություն ունի դաշնակցությունը։ Դաշնակցությունը այսօր Հայաստանի իշխանության մի մասն է, կոալիցիա է։ Այո, ճիշտ է։ Ինչպես ես ուզում եմ հասկանալ, երբ որ գնում ես Սփյուռք, ասենք նույն Միացյալ Նահանգներում Սփյուռքի հայերը բողոքում են, ասում են, ինչ է կատարվում Հայաստանում։ Իրանք իրավունք ունեն բողոքելու, եթե իրենց հիմնական կառույցը այս երկրի իշխանական կոալիցիայում է։ Այսինքն, եթե գրնան կոալիցիոնի մեջ լալ, բայց եթե որ պայմանները կփոխվին, գրնան նաև իրենց գեցված հարաբերակցություն։ Այս բարակային պետք է ասել, որ ես իբր Սփյուռքի հայ եմ, մեծած եմ դաշնակցական միջավայրի մեջ, ինձի համար էլ անհասկանալի է ցեվումը, որ ինչպես գերդած են մեր այս հոգեբանությունը իբր հայ, եւ այսօր այդ ինչ որ գմտայի, որ ոչ թե համացային չէ, ոչ թե միայն լուր են, այլ նաեւ համացային չեմ, որտեղ գարտացի մի քանի թերթերու մեջ, որ ճիշտ մոդեցումը չէ։ Ես կարծեմ, որ պատճառը հետեւյալն է. լա դաշնակցությունը, լա ընդհանրապես հայ Սփյուռքը այնքան մտահոգ են, որ Հայաստանը գործընցնենք, եթե ներքին խլորդումներ լա, այսինքն civil ժողովրդական քաղաքացիական բادرազմի վերածվի եւ արյուն տապենք, այսինքն հայը հայուն արյունը վերջի վերջո։ Կոնկրետ այս պայն այդ ՊՊՑ գնդում նստած տղաները գնացել են այդ ճանապարհով, բայց դա ընդունելի է։ Ճիշտ եմ ես հասկանում ձեր այո։ Այո, Սասնա ծրերի մասին է, որ խոսք։ Սասնա ծրերի գեցվածքը, այսինքն այնքանալ դարբեր չէր, որ ժամանակին, երբ որ դաշնակցությունը հարգավ ցեղասպանության նկատմամբ կամ մոդեցումով եւ այլն, կամ նույնիսկ Ղարաբաղի վարակային, երբ որ բادرազմեցան եւ այլն, դաշնակցությունը կհասկնա զինյալ, այսինքն բայկարը։ Այս բաց գարդեն, որ մտահոգություն անի, որ երկրի մեջ արյուն պիտի տապվի եւ արյուն տապողը թշնամին պիտի չլա, այլ հայը հայուն դեմ։ Սփյուռքը չի գնա տրոմայի, ասիկա Սփյուռքի համար։ Եվ անե, որ ես կգարձեմ, որ Սփյուռքը չմասնակցիր գոր, բայց
Եթե ոչ մի անչմասնակցիր գոր արդահայտելով, այլ կփորձեր նաև թեմը կամ հայացք ուրիշտեղ դարձնել, որբեսի չտեսնի իրականությունը ինչպես որ է, եւ նաև գգրտնեմ իրականությունը մենք չենք գիտեր։ Մենք հոս սփյուռքի նախարարություն կա։ Այս նախարարությունը միանգամայն կկրկրվի այսօր քանի դարիներ է մշակույթային համացանը, ես կպատկանի մշակույթային խավին, արձագուրդները, երտալ դպրոցներ այցելել հայերեն, եթե գսորվին կամ չսոր մեզ հանդիմանել, որ սփյուռքի մեջ հայերեն լավ այլևս չենք սորվի եւ այլն, բայց լուրջորեն քաղաքական կետնի վրա ցեղասպանություն են անգախվում է մեկ հարաբերություն չկա պետության եւ սփյուռքի հաստատություններում մեջ։ Միայն պետության մեխն է։ Ես կարծեմ, որ պետությունը շատ մեծ սկիզբեն արկել կենանով նախ գուսակցություններ սփյուռքի, որ նաև, բայց պետք է նաև հասկանալ, որ հատկապես տաշնակցության նկատմամբ տաշնակցությունը հոս եւ տաշնակցությունը սփյուռքի մեջ նույն հրանքներով չէ, որ գշարժին։ Այսինքն Հայաստանի տաշնակցությունը ավելի անգախ հարգավ սպիրկա տաշնակցությունը շատ ուրախ է, որ գարավարության մեջ է տաշնակցությունը, բայց նաև դարբեր թիկավորոշումներ ունին եւ ունեցած են անցյալին նաեւ։ Այսինքն, այսպիսի մի հարց, հատկապես այս օրերին հաջող են նույն Facebook-ում, եթե նայեք հայաստանցի օկտատերերի գրառումները, եթե կարդաք, նկատելի է ինչ վերաբերմունք ունեն իրենք սփյուռքի այն ներկայացուցիչների նկատմամբ, ովքեր ասում են գնացեք, պայքարեք, դուրս եկեք փողոք, այսինքն մարդ իրեն իրավունք է վերապահում նստել Լոնդոնում, Վաշինգտոնում կամ Սանտա Մոնիկայում ու ասել գնացեք եւ պայքարեք միջև վերջին արյուն, ինչքանով է սա նորմալ եւ ինչու մենք չենք տեսնում այս համախմբումը, ինչու իսկապես Սփյուռքից մարդիկ չեն գալիս եւ մասնակից չեն լինում նույն այս պայքարին, որի մասին դուք էլ եք նաեւ ասում, շատերը երազել են, որ իսկապես երկիր նորմալ կառուցել։ Ինչպես որ Սիղարապախի բարբարակային պայքարեցան, կարծեմ եկանք ածևով։ Իսկ այսօր, որովհետեւ դարիներ անցած են եւ Սփյուռքն շատ հուսախապ է իր այդ ընդունելությունը, որը ստացավ ըստ վերջին 20 տարիներու ընթացքին, Թյուրինի Սփյուռքը ծևով քննադատել անիմաստով, որ չգան Հայաստան վերջի վերջը, շադեր սկսմնական դարիներուն գրնալ չեք հիշեր, բայց շադեր փորձեցին քալ եւ ապրիլ հոս անգարելի դարձա, որտեւ եթե իրականությունը պետք է սվի, ցավոք սրդի եւ ես անորդեմ կբայքարիմ, որտեւ Հայաստանի գվերատարնամ պետության, բայց պետությունը որտեւ օրինակ մի մեջտեղ կբերեր, որ ընդհանուր ժողովրդի բացարձակապես չընդունեցին, բացի եթե անգամ եւս դնդեսական մասնակցություններ, եթե բիզնեսներ մի բացվեին, անալ դժվարություններ եղավ։ Սփյուռքը փորձեց առաջի դարիներուն շատ զորավորել, բայց չէր այդ վիճակը։ Լավ հարցում է։ Այդ մեկը կարծեմ ավելի կարևոր հարցում է, հակառակ որ պատմությունն ամեն պետք է գիտնանք։ Պատմությունը այն է, որ Սփյուռքը չընդունվեցավ։ Մենք իսկապես գերազանք, որ Հայաստան փոխադրվենք մեծ թիվով եւ գտնայինք, եթե ընդունելությունը ճիշտ լար, բայց բացարձակապես արգելվեցավ շատ մը պայմաններով։ Ատկի անգախ այսօր արդյոք կարելի է Սփյուռքը եթե դա կրկրել։ Ես կարծեմ, որ Սփյուռքը բավականաչուն դակավին ունի ամենայն թեպս այս հարցերը շուրջ, որտեղ Սփյուռքը ճուզեր գործընծնել մեր երկիրը, ազատ անգախ հայրենիքը չեն կրնար գործընծնել։ Եվ այսօր Սփյուռքը պետք է արթնա եւ անդրադառնա, որ դժպախտապար այս պայմաններով պետք է թիրքավորոշում առնի, որ գտնանալ, որ Հայաստանի պետության լավագույն հանդեպ լավագույն թիրքավորոշումը չէ, եւ Սփյուռքի բարդականությունն է անդրադառնալ ժողովրդի վիճակին վրա եւ անդրադառնալ, որ ժողովուրդը պետք ունի, ոչ պետությունը, ժողովուրդը պետք ունի Սփյուռքի մասնակցության։ Եվ այդ ձևով է, որ ես բոլոր իմ հետաքրքրությունս ապահովել է աբական այս երգրի, աբական մեր երդասարտներու, զավակներու եւ աբական Սփյուռքի երդասարտներու եւ զավակներու իրենց հարաբերության նկատմամբ դեպի Հայաստան։ Ես չեմ գնալ իմ զավակը սղրգել Հայաստան, եւ ու գուկա եւ գտեսնե, որ ինչ, այսինքն օրենքներու եւ կամ ատփրնության բանով չեմ գնալ իրեն հրաբուրել, սրով քնա դղաս փորձի Հայաստանի մեջ դես գարելյություն կա, որովհետեւ ինքը շատ լավ վարժված է լավ օրենքներու, եւ որ եթե հոսպիտիկա եւ ամեն ծևով պիտի դեսնե, որ անգարելի է, որ իբր քաղաքացի գարենա մասնագից դառնալ, չեմ գնալ իրեն բարդատրել, ով գնա նախ եւ առաջ բարդատրել։ Հարցին են ձեզ համար Պավել Մանուկյանը եւ նրա ընկերները, Սասնածրեր խմբի անդամները ովքեր են։ Ես
մեր սիմբոլիկ պատմության մեջ հերոսներ են իրենք այդպես, իրենց գործունեությունը, որ դարած են հստակապար, ծառայած են մեր երկրին, եւ ես կգարձեմ, որ գրնալալ, որ մի քիչ փորփոքիչ ձևով եւ գահսկնամ, որ հուսահատ ձևով այլ, որտեւ միան գենտատրեմ, որ ասվերջի մի քանի դարիներն է, որ աս որոշում առնվեցավ, հուսահատության արդահայդությունը իրենց զինյալ այս բորդկումը բեդության համտեպ, ես կարծեմ, որ եթե բեդությունը քիչմա համեստությամբ ընդունի, որ իր իսկապես հարց անի, որ այս կանդարի չփորձեցին լսել մտիգնել եւ դեմոկրատական օպաներով, որ նրանց կոչով Հայաստանի նախագահը կարող է պաշտոնանք լինել, կարող է հրաժարվել պաշտոնից։ Այսինքն դա ես կարծեմ, որ իրենց կոչը չէ, ժողովրդին կոչով է, որ պիտի լա այդ փոփոխությունը։ Եթե ժողովուրդը շարունակի իր գեցվածքը եւ ըստ երևույթին այսօր ժողովուրդը այլես չվախենար, նույնիսկ եթե ոստիկանությունը պիտի քայ եւ անպարտավան ձեւով առանց իրավունքներու բան ժողովրդին վախցնի, ժողովուրդը այլես պատրաստ չէ վախնալու։ Կարծեմ, թե ժողովուրդն է փորձել գո հերոսներու բանով օրինակով դառնալ մասնագից փոփոխության։ Իսկ ձեր ամուսինը կիսում է ձեր քաղաքական հայացքները։ Հարգավ, ինքը իր անձնական հարգավ մոդեցումներով վերջի վերջո հստակ է իրեն համար, որ այս երկրի մեջ մեծ հարցեր կան եւ մեր բարդականությունը նաեւ իր բարդականությունն է մասնագից դառնալ ամենալավագույն ձևով։ Մինչեւ այսօր հստակաբար մեր մասնակցությունը մշակութային մասնակցություն է, պատրաստ եք եւ քաղաքական մասնակցություններ ալ։ Կոնե ես անսամբես այո ստերևույթին, բայց այդ հավանապար, որովհետև իմ նաև քաղաքական անցյալիս բադգերն է, տերասանությունը հարգավ եղած է իմ պրովեսիոնալ կորձս, բայց ատկի անգախ կուկամ բադրաստությունը մի, որ քաղաքականություն միշ կարևոր դեղ կրաված է, իսկ ատոմին համար ալ, եթե պետք է այդ ավելի հաստատ է իր գեցվածքը, վստահեմ առանց կասկածի, որ պիտի մասնագից դառնա։ Շնորհակալություն, շնորհակալություն, Արսինե։ Խնդրեմ։